Lenin Atatürk պայմանագիր ջերմ կոմպլիմենտներ 100 տարի անց Թուրքիայի կողմից եւ Ռուսաստանի, սա ինչ է նշանակում ենք ասում էինք մարտի 16 2021 թիվ 100 տարի հետո հնարավոր է անդրադառնալ հա այս պայմանագրին միջդեռ մենք տեսանք թե ինչ շրայլ կոմպլիմենտներ հա Թուրքիայի կողմից Ռուսաստանի Ռուսաստանի կողմից Ավգուստ նախարար Մամլի քարտուղար եւ այլն եւ այլն տեսեք Ռուսաստանը խնդիր ունի այս տարածաշրջանում զսպելով Թուրքիայի հնարավոր ազատությունը։ Եթե մենք նայում ենք զուտ մեր կոնֆլիկտի առումով այս ռեգիոնի առումով, բայց տեսեք նաև կան 3-4 տարածաշրջանային կամ ենթա տարածաշրջանային, որտեղ Ռուսաստանը Թուրքիայի շահերը իար հետ հատվում են կամ հակասում են։ Այսինքն այս ռեգիոնը Ռուսաստան եւ Թուրքիայի համար տարբեր ռեգիոնների ինչ-որ մի էլեմենտ է կազմում եւ համաձայնությունները մեր ռեգիոնում այսպես ասեմ, մշակվում են, վերջնական եզրահանգման են գալիս, նաև մնացած բոլոր ռեգիոններում, ընդհանուր գործընթացի կամ համաձայնությունների շրջանակներում։ Այս պահին Ռուսաստանը որևէ խնդիր չունի սրացնելու իր հարաբերությունը Թուրքիայի հետ։ Բնականաբար ակնկալիքներով մենք կարող ենք այս գործընթացում, թեև ես անձամբ դա մեզ չի հավանում, դրա հավանականությունը ստեղծել մեր համար որոշակի բարենպաստ պայմաններ կամ որոշակի զիջումներ կորզել Թուրքիայից, չի ստացվելու, որովհետև այս իրավիճակում ուզենանք թե չուզենանք, այս պատերազմական գործողությունների արդյունքում մեր տարածաշրջանում միականորեն մեծացել է նաև Թուրքիայի ազատությունը։ Չէ, բացառում, որ նաև այս ողջ հաշվարկը հատուկ էր արվել, հա, այս փուլում, կամ գուցե 1 տարի առաջ, 2 տարի առաջ։ Չեմ բացառում, որ կարող են նաև համակներումներ ունենալ ու պլանավորումներ ունենալ, բայց այս իրավիճակում ես Համենայն դեպս այս մեր երկրում Թուրքիերը շատ վաղուց են աշխատում եւ չէր բացառում, որ բերում էին, հա, այս կետին, այսինքն զգուշանում էին, որ կարող է գալ ինչ-որ հարցեր առաջանա, բայց միջդեռ տեսեք մեզ ինչ անգյուն, հա, ուղեցի։ Այդ խնդիրներից մեկը այդ գործոնը դա է, որի մասին դուք եք նշում, երկրորդը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացն է, որտեղ Թուրքիան իական խնդիրները տեսնում նաև առաջնորդին տարածքային բանաժների առումով։ Դե այդ իմաստով կարող էին հանգիստ լինել, որտեղ այս իշխանությունը կարծեմ այդպեսի նկատումներ չուներ։ Բնական է այս կարճ ժամանակահատվածում, բայց մի փուլում իշխանությունը ամեն դեպքում փոխվելու է, որքան նա վերցնեն կամ գործընթացները ոնց հաշվարկեն եւ Թուրքիայի համար որոշակի ժամանակային կտրվածքով այդ հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման գործընթացը ու իր համար սպառնիկները շարունակելու են պահպանվել։ Բայց այս Թուրքիայի այդ գործընթացին անդրադառնալիս մի բան մենք մեր համար պետք է արձանագրենք։ Թուրքիայի համար, երբ որ մենք խոսում ենք Սյունիքի համար, երբ որ շրջանառության մեջ դրեցին Ադրբեջան, Թուրքիա, միջազգի խնդիրը, հայկական կողմը փորձում է ուղղակի մայրուղով կապի հարցը դնել, չնայած խոսում են նաև այլ ենթակառուցվածներով, երկաթուղով կամ խողովակաշարերով անցումները մեր Սյունիքի հատվածով, Թուրքիայի գլխավոր նպատակը ոչ թե մայրուղի ստանալն է, կոմունիկացիա եւ հնարավորություն ստանալը, նույնիսկ միջազգ ստանալու խնդիրը չէ։ Թուրքիայի համար ժամանակային կտրվածքով խնդիրը Սյունիքով դեպի Ադրբեջան ուղիղ կապ ստանալն է, այսինքն Սյունիքի հաշվին, եւ հավատացեք, որ այն փուլում, երբ որ Ադրբեջանը Թուրքիան ունենան դրա հնարավորությունը, ստեղծվի բարենպաստ դաշտ, այդ պահին անկախ դրանից, թե մենք ինչ հարաբերությունների մեջ կնենք Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, այդ ճանապարհի հարցը մենք փորձելու են լուծել։ Դրա համար Սյունիքի հարցի քննարկումը սկսենք ռեգիոնալ ապաշարժանական շրջանակներում, սահմանային անվտանգության շրջանակներում, բանակցային գործընթացի շրջանակներում ունի Հայաստանի համար գեր առանցքային հարց։ Այս հարցում ցանկացած զիջում վտանգում է, վնասում է Հայաստանի ազգային շահերը, վնասում է մեր կենսական շահերը և կարող է լինել մի պահ, որից այն կողմ այլևս Հայաստան իր կենսունակությունը չունի։ Դե ինչպես Մոնտեներ ժամանակին ասել, Արցախը կորցրեցին, կորցնելու են Սյունիքը, իսկ եթե Սյունիքը կորցրեցին, ընդհանրապես հա Հայաստանի գոյության կամ պետության պետականության հարցն է լինելու, ցավոք սրտի տեսեք 2 տասնամյակ հետո մենք այս վախով հարդեմ են դեմ ու մի բան էլ այստեղ տեղեկացնեմ, երբ որ մենք նույնիսկ հույս ունենք Արցախում մեր եղածը պահելու կամ մեր տարածքները, որ այս պահին բռնազավթված են Ադրբեջանի կողմից, ինչ որ փուլում հետ բերելու առումով կլինի ռազմական գործ։ Այսինքն Սյունիքը անդառնալի կլինի, հա, ուզում եք ասել։ Չէ, նկատուն եմ, որ առանց Սյունիքի այս խնդիրը լուծելը միանգամայն դժվար է։ Եվ երկրորդ հարցը, առանց Արցախի Սյունիքի պաշտպանությունը էականորեն վտանգվելու է։ Այսինքն կարող է ստեղծվել այնպես իրավիճակ, երբ որ շատերը մտածում են, գիտեք, Արցախ այսպես է, մտածում են առանց Արցախի կարող է Հայաստանը գոյատևել, խաղաղություն լինել։ Այդ որտեղից էլի մեր մեծ այդպես մտավ այդ
ապազգային Արցախը խնդիր է, չգիտեմ Արցախը բեռ է, դե որ Արցախը տվեցինք, լավ է զինվորները չեն գնա, հանգիստ խաղաք, չգիտեմ ինչ կապրենք։ Հիմա չգիտեմ այդ նույն հանգստությամբ Սյունիքի մասին են խոսում։ Ես, գիտեք, եթե չեմ սխալվում, այդ ձեր հարթակից հնարավորություն ունեցել եմ ասելու, որ Արցախի ցանկացած կետում սահմանին կանգնած զինվորը լուծում է Երևանի անվտանգությունը։ Սա մեզ թվում է, որ շատ ակնհայտ պետք է լինի բոլորի համար, բայց ցավալորեն դա ակնհայտ չեղավ, եւ այսօր ցավոք այս ողբերգական անցալուցումից հետո մենք տեսնում ենք մարդկանց մոտեցումը։ Կամ հրապարակում հայտված մարդիկ, որ դե ինչ եղել այդտեղ, ես մի տեսակ բաթ եմ, որ այդ ամեն ինչը կրկնեմ, ես չեմ ուզում անգամ դա արտասանել, որտեղ եթե 5 մարդ լրացիչ բիլսի երևի չարժի, ինչ որ տարածքների մասին է խոսում Արցախի, դա ադրբեջանական էր, Սյունիքի չոր գյուղերի մասին խոսում են ադրբեջանական, ինչ է կարծում, դեռ այս ծրագիրը շարունակվում է։ Միանշանակ շարունակվում է, քանի որ քանի կա Արցախը, այս ծրագիրը աշխատելու է, եւ քանի կա Արցախը, այս բանը մեր իշխանության, այսօր բնականաբար դա արդեն ակնհայտ է, որ դա իշխանության, այսինքն դերասան ինչ որ Հովիկի հայտարարություն, ինչ որ մի պատական հայտարարություններ չեն, զգացմունքային հայտարարություններ չեն։ Մենք խոսում ենք միայն այդ դերասանի մասին, բայց ցավալիորեն օրեր առաջ ասեցին նախքին զինվորականներից մեկի, գեներալներից մեկի հայտարարությունով ասում էր, որ մենք Արցախում բան չեն կործրել, Ադրբեջանը վերցրել այն, ինչ որ իրենք պատկանը։ Սա տարբեր մակարդակներով տարվող քարոշություն է, որի նպատակը ոչ միայն իշխանության մարսելն է այս ողջ ողբերգական գործընթացի, այլ սա նաև պարարտ հող է ստեղծում Արցախի այս պայմանացած հայկական տարածքների Ադրբեջանի հանձնման համար։ Ցավալիորեն սրան դերևս այս պահին արդյունավետ հակազդման զսպան հնարավորություն եկի ներսում այս պահը չի ստեղծվել, ինչը ցավալիորեն վատատեսական ուղերձներ են փոխանցում առային, որ զիջումները ցավալիորեն շարունակվելու է։ Դու պատկերացնում ես, եթե մեզ մի 10 տարի առաջ ասեին, Ալիևը կգնա այնտեղ կհայտնվի եւ ինչ որ մեկը կա այսպես հայտարարություն կանի, առնվազն ասենք առավոտյան, ինչ ասեմ, գոնե մի պատուհան կկոտրեին, մենք ասեն եւ այդպես կոչեր եք անում, դա լավ է մանում, եթե այդպես կոչեմ անում, բայց մենք տեսնում ենք առավոտը բարի բացվում է ինչ որ մարդկանց համար, դա երբ մտածում են այդպես նորմալ է, օրինաչափությունը պետք է բանում հայկական ողերում շրջող Ալիևի դեմքին նայել, հրճվել, երջանկանալ եւ այս տհասներով հա շահագործում ենք ապրել։ Եվ թվում է, որ մենք ինչ-որ նոր բաներ ենք տեսնում, բայց քիչ է, օրինակ 3, 4, 5 կամ 10 տարի առաջ, երբ որ խոսք էր գնում օրինակ բանակցային գործընթացի փոխզիջումային տարբերակների մասին, եթե մենք ինչ էր, եթե մեկը հանկարծ համարձակում էր ասել դրա մասին։ Ես հիշում եմ, երբ որ իշխանությունները, օրինակ արտգործնախարարի կամ նախագահի մակարդակով խոսում էին 5 տարածքների փոխզիջման մասին, զիջման, որի արդյունք օրինակ անվտանգությունները, Արցախի քաղաքավիճակը կամ մեկ այլ բան, ես հիշում եմ, թե քաղաքական տեղեկատվական դաշտը ոնց էր ալեկոծում, ինչ է ստեղծում, ու բոլորիս մոտ տպավորություն կար, որ եթե լինի մի ղեկավար, ով որ նույնիսկ ինչ որ ադեկվատություն դրսևորի եւ ինչ որ գնա որոշակի փոխզիջումների, ես զիջումների մասին չեմ խոսում, փոխզիջումների մասին եմ խոսում, թվում է, թե մեր երկրում ամեն ինչ գլխի վայր է շուռ գալու, բայց մենք ունենք իրավիճակ, երբ որ բանակցային գործընթացում երբևէ չքննարկված տարածքները նույնիսկ անցել են Ադրբեջանից, դրանք շուրջ արդեն 10 շրջան են, նախկինում քննարկվող 5 կամ 6 շրջանի, ու այս պարագայում մեր երկրում նույնիսկ իշխանություն չի փոխվել։ Ես չեմ խոսում դեռևս իրավական գործընթացների եւ այլն եւ այլն, բայց մեր երկրում նույնիսկ իշխանություն չի փոխվել։ Դե քանով է խորամանկ, որ պատերազմով, հա, այս ամեն ինչը տվեց, այսինքն դրան լրացիչ է զոհեր, այս պարագայում չկանգնեց ոչ 3-րդ օրը, ոչ 10-րդ օրը Նիկոլը, ոչ չգիտեմ, այսինքն այս իսկ ինչու՞ մեր գուցե այս ամեն ինչն է շատ լավ դիտակցված ծրագրավորված տանում։ Գիտեք, այլ բանը, երբ որ եկին լինող եղող իշխանությունն այդպես տանում, այլ բանը, երբ որ հանրությունը նման կերպ է այս ամենը ընդունում, այսինքն մենք ունենք հանրության մի հատված, ակտիվ հատված, որոնք փորձում են այս ամեն ինչը կասեցնել, ամա տարբեր ձևերով ինչով կարողանում են, բայց մեծ առումով մեր երկրում չի ստեղծվել այնպիսի հզոր ալիք, որ այս պարագայում գիտակցել է իրավիճակի ողջ լրջությունը, ողջ ողբերգությունը եւ վերջնական անկման տանող այս գործընթացը եւ կանխեր այս գործընթացը։ Առաջնահերթին դա բնականաբար պետք է տեղի ունենա այս իշխանության հերացման միջոցով, որը մեզ համար գոնե նվազագույն հնարավորություններ կստեղծվեր այս երկիրը որևէ ձևով գոնե տանող այլ